Ոստիկանության այսչափ առատությունը ձեզ համար ինչի մասին է խոսում։ Իրենց վախերի։ Արդյոք պատրաստվում են բախումների գնալ։ Իրենց հարցրեք։ Հարցրեք իրենց, ինձ ասում եք, որ ինչ։ Դուք ձեր լիակատար աջակցությունն եք հայտնում կաթողիկոսին։ Եթե այստեղ եմ, ինչ է նշանակում։ Իսկ ինչպես եք մեկնաբանում «Մենք ոչ միացանք» 10 եպիսկոպոսների այդ հայտարարությունը։ Գնացեք, իրենց հարցրեք, ես 10-ի մեջ չկամ, չէ՞։ Ձեր նկատմամբ որպես եպիսկոպոս ինչպես եք մեկնաբանում։ Նրանք առայժմ եպիսկոպոս են, կարգալույծ չեն Դա հռչակվել։ ցավ է մեզ համար, անձնական ողբերգությունն է, որ մեջից, մեր մեջից մարդիկ միացել են իրենց եկեղեցին քանդելու համար։ Ոչ միայն եկեղեցին, սա եկեղեցու խնդիրը չէ, ազգի պառակտման խնդիրն է։ Սրբազան հայր, էլի մարդ։ Լավ, հերիք է, էլ վերջ։ Հոգևորականների էլի Լավ, տեսնում ենք, հերիք որ է։ ձեր մեջ։ Աստված օրհնական սրբազան։ Թող իրանք մտածեն։ Այդ 10 հոգին և ինչպես եք ընդունելու նրանց։ Եթե պիտի գան ժողովական կյանքի մասնակցելու, խնդրեմ, եթե պիտի գան պառակտիչ գործողություն անեն, իհարկե ոչ։ Ինչպես եք արգելելու նրանց մուտքը, որովհետև բազմաթիվ ուժայիններ կան, ենթադրաբար իրենց կողմը կլինեն, ոչ թե ձեր։ Կգան, կտեսնենք, չգիտեմ, Կարծում եք բախումներ կլինեն։ չեմ կարող ասել։ Վեհափառը անսասան է, ինչպես է տրամադրված, Ինչպես անսասան Արարատ լեռը։ որը մերը չէ, Հա՞։ որը մերը չէ, տարբերություն վեհափառի։ Դուք եք այդպես մտածում, մերը չէ, միշտ էլ Արարատը մերն ա եղել։ Սրբազան, նաև այս 10 եպիսկոպոսները հայտարարությամբ են հանդես եկել, նշել են, որ Գարեգին II-ը պարտավոր է հրավիրել Գերագույն հոգևոր խորհրդի նիստ։ Այսօր նման անհրաժեշտություն կա և պետք է Իրենք ոչ իրավունք ունեն, ոչ էլ կարող են նման բան ասել, որ պարտադիր իրավունք ունեն հրավիրելու։ Դա իրանց չի վերաբերում։ Իսկ առանց նրանց հնարավոր է նիստ հրավիրել և զրկել եպիսկոպոսությունից, զրկել, կարգալույծ անել։ Ժողովուրդ, մեր եկեղեցին մոնարխիկ կազմվածք ունի։ Ամենայն հայոց կաթողիկոսի ձեռն է բոլոր հնարավորությունը, ցանկացած բան կարող է անել։ Իսկ Գերագույն հոգևոր խորհուրդը խորհրդատվական մարմին է, գործադիր մարմին չէ։ Իսկ ինչու մինչ այս Սրբազան, դուք երկար բան չի ժամանակ արել, աշխատել եք կարգալույծ չեն արել։ եպիսկոպոսների։ Այդ եպիսկոպոսներին այդ հարցը բարձրացնում Այս հարցը միշտ ամեն անգամ տալիս եք դուք և պատասխանը միշտ էլ լսել եք, չէ՞։ Եկեղեցին երբևիցե արագ կարգալույծ չի անում։ Բոլոր իր գործիքակազմերը սպառում է և տեսնում է, որ ոչ մի հնարավորություն չկա, նոր այդ քայլին դիմում է։ Հիմա կա այդ հնարավորությունը, ինչ եք տեսնում։ Հիմա հնարավոր է այդ Կարող է, ինչ չէ։ իրավիճակը ստեղծվի։ Կարող է։ Սրբազան, դուք երկար ժամանակ ծառայել եք ձեր հոգևոր եղբայրների հետ, որոնք այսօր հավաք են կազմակերպել։ Իրենցից ինչ եք սպասում։ Արյունահեղությունների կամ բախումների կգնան։ Ես չեմ կարծում իրանք, որ նման բանի գնան։ Իսկ այս հավաքը Բացառում է սպասում հոգևորականը էիք։ նման։ Ճիշտն ասած, ոչ։ Դուք կիսում եք այն տեսակետը, որ այս հավաքը նույն Նիկոլ Փաշինյանի կազմակերպած հավաքն է, պարզապես միացած այս եպիսկոպոսներին։ Միանշանակ։ Միանշանակ։ Այդ 10 հոգին 10 մարդ չէին կարող հավաքել։ Ինքը ասում է, ես չեմ ուղղորդել, բայց ողջունում եմ։ Սրբազան հայր։ Չեմ ողջունում, աջակցում եմ։ Ինչ է նշանակում։ Դե ողջունում եմ։ Աջակցելը ուրիշ բան է, ողջունել ուրիշ։ Դե իր Սրբազան հայր, ձեր եղբայրները, ըստ ձեզ, այս նախկին ծառայակից եղբայրները, ըստ ձեզ, ճնշումների տակ են։ Միանշանակ, իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքով, այո։ Իսկ փորձել եք զրուցել, տարհամոզել։ Ինչ է նշանակում մեկ օր առաջ ուրիշ բան ասել, իսկ հետո լրիվ այլ ուրիշ բան ասել։ Իսկ ինչը կարող էր պատճառ դառնալ ճնշումների նրանց նկատմամբ։ Իրենց պետք է հարցնեք։ Լավ, Սրբազան, զրուցելու առիթ ունեցել եք, տարհամոզելու։ Իսկ Չեմ իրենք փորձել ունեցել են, և չունեմ, չեմ էլ ուզում։ բայց փորձել են իրենք կապերով Չգիտեմ, գտնել։ ես չունեմ տեղեկություն և ցանկություն էլ չունեմ իրենց հետ շփվելու։ Սրբազան, այդ գործողությունները վնասում են եկեղեցու վարկանիշին։ Միանշանակ։ Վարկանիշին չէ, վարկանիշը ընդհակառակ ավելի բարձրն է, բայց եկեղեցին խոցվում է։ Սրբազան հայր, կարծում Բայց եկեղեցին ինչքան էլ խոցվի, եկեք նայենք, որ դա աստվածաբանորեն Քրիստոսի մարմինն է։ Թուրք ենք ծիծաղեցնում։ Եկեղեցին երբեք չի կարող տուժվել, բայց եկեղեցական կառույցի աշխատակիցները, եկեղեցու առաքելությունը կարող է տուժվել։ Սրբազան, ինչ եք Ընդհակառակը, եկեղեցին միշտ զորանում է նման դեպքերում։ Սրբազան, ինչ եք կարծում, սա կդառնա ժողովրդի համախմբման առիթ, որ նրանք համախմբվեն եկեղեցու շուրջ։ Առանց այդ էլ արդեն եկեղեցու շուրջ հավաքված են շատ մեծ հոծ բազմություն։ Եվ իրենց վախը սա է։ Սրբազան հայր, կարծում եք, որքան էլ ուժեղ լինեն կոմպրոմատները, որքան էլ մեծ լինեն, դրա հետ միաժամանակ արժե Մայր Աթոռի դեմ դուրս գալ։ Արդարացվում է այդ քայլը։ Նայեք, գիտեք, Մայր Աթոռը մարդկային կառույց չէ, Աստծո կողմից ստեղծված հիմնադրված կառույց է։ Հիմա ձեր հարցին, ով որ դուրս գա Աստծո դեմ, ինչ կլինի իրեն։ Չէ, որ Արշակ Սրբազանին, Բագրատ Սրբազանին, Միքայել Սրբազանին, բայց նրանք չտրվեցին այդ ճնշումներին։ Որովհետև Ավետարանը ասում է՝ ես եմ հովիվն քաջ։ Ուրեմն իրենք լավ հովիվներ էին։ Կոմպրոմատներ ունեն այդ եպիսկոպոսների վրա։ Իրենց տեսնեք, իրենց հարցրեք։ Իսկ այս Տարբեր խոսակցություններ կան, այդ նույն պատմությունները անձնական կապերի մասին, նաև այլ եպիսկոպոսների Ես իրենց փոխարեն չեմ կարող որևիցե բան ասել։ Ես ասեցի իմ սուբյեկտիվ կարծիքով, այո։ Արմավիրի թեմի առաջնորդը նշում էր վերջին պատարագին, որտեղ մասնակցում էր Նիկոլ Փաշինյանը և անձամբ էր ինքը պատարագ մատուցում, թեմի առաջնորդը, նշում էր, որ զեղչելը դա կանոնական խախտում չէ և իրենց որոշելուն է, ասաց, որ իմ անունն է կարող են զեղչել, այս մասով ինչ կասեք, խախտում է, թե խախտում չէ ի վերջո։ Ինչ ասեմ, եթե հոգևորականը նման բան պիտի ասի։ Դա շատ լուրջ խնդիր է։ Լուրջ աստվածաբանական խնդիր է, եկեղեցու միության, առաքելական հաջորդականության խնդիր է։ Եթե եկեղեցու միությունը զեղչում ես, եթե առաքելական հաջորդականությունը դու չես ընդունում, ինչի մասին է խոսքը։ Հիմա իրենց սպասվում է որ կարգալույծ կարվեն, ինչպես եք բերելու կանոնական դաշտ, կաթողիկոսը նրանց ինչպես է բերելու կանոնական դաշտ։ Կլինի, կտեսնեք։ Սրբազան, նաև խոսվեց օրվա դա ենթադրում է։ Դե հիմա ժողովը չեղած, որևիցե բան չեղած, ես հիմա ինչպես կարող եմ իմանալ։ Չէ, Ի դեպ Նիկոլ Փաշինյանը այսօր անվանել է աղանդավորներ կաթողիկոսին և նրա կողմնակից հոգևորականներին, ասում աղանդավորներ և պետք է դուրս գան։ Վաղուց ինքը դադարել է բանական մտածելուց։ Ձեր կարծիքով ինքը վերջնահաշվակ է արել առողջ մտածելակերպի հետ։ Այդ մարդու ասածների հետ ինչպես կարող ես իրեն բան։ Ձեր կարծիքով Սրբազան, հնարավոր է, որ այլ աղանդավորական կազմակերպություններն աջակցում Փաշինյանին այս հարցում։ Ամեն ինչ էլ հնարավոր է։ Եվ հնարավոր է նա կամանորին, դե մենք տեսանք նախորդ տարի վեհափառը ելույթ չունեցավ հանրայինով, օրինակ որևէ աղանդավորական կազմակերպության հոգևոր հովիվ ելույթ ունենա։ Չի բացառվում։ Իսկ ժողովուրդը տեսնի։ Գերագույն հոգևոր ժողով նախատեսված է։ Այո։ Այսօր։ Այսօր։ Սրբազան հայր, միջազգային արձագանքը համարժեք եք գնահատում։ Միջազգային արձագանք չկա։ Նկատում եկեղեցիները, ձեր քույր եկեղեցիները։ Քույր եկեղեցիներն էլ են արձագանքել, եկեղեցիների համաշխարհային խորհուրդն էլ է արձագանքել, եվրոպական եկեղեցիների միությունն էլ է արձագանքել, բայց համարժեք չեն։ Ում քաղաքական հարցեր են լուծում։ Այսինքն Մայր Աթոռը նաև գեոքաղաքական, այսպես Անշուշտ Հայաստանն է, Հայաստանը դարձել է այդ քաղաքական կենտրոնը։ Մեծ աշխարհաքաղաքական կենտրոնների արանքում Հայաստանը դարձել է տարադրամ փոխանակման։ Սա միայն ներքաղաքական խնդիր չէ, կարծում եք, այսինքն գլոբալ ինչ որ տեղերից են, տեղերից է Միանշանակ, դրսից, ամբողջը դրսից է։ Ինչ ծառայություն կամ ում է ծառայություն մատուցում ըստ ձեզ, որ Չեմ կարող ասել, բայց աշխարհաքաղաքական կենտրոններն են նման հարցերը լուծում։ Ինչ որ կատարվում է Ուկրաինայում, այլ ուրիշ երկրներում որ կատարվում է։ Սրբազան, այս օրերին ձեր կարծիքով, չնայած էլ այդ հարցը հնչեց, հələ եպիսկոպոսների մի կողմ թողնենք։ Շատ էլի հոգևորականներ կան ավելի ցածր կարգավիճակով, որ տենց դարձել են նիկոլական։ Դուք շփվում եք էլի հետները, երբանից այդ հատկությունները իրենց մոտ առաջացան։ Ճիշտն ասած, ես այդքան շատ չեմ տեսել։ Ինչը դրդեց, որ եկեղեցու մեջ ևս Նիկոլապաշտ, Աստծուն թողնեն, սկսեն Նիկոլին պաշտել։ Դաստիարակության խնդիր է։ Դուք այդպես ինչ որ բաներ տեսնում եք, Ես ասում չեմ տեսել։ Մեկ, երկու հոգի։ Ես կարող եմ հստակ իմ թեմում ասեմ, որ նման բան չկա։ Ես ձեզ ճիշտ հասկացա, այսօրվա այդ ժողովում լինելու է նաև 10 եպիսկոպոսների հարցը։ Չեմ կարող ասել, ասի ժողովին դեռ մինչև չմասնակցեմ, չեմ կարող։ Ուզում եմ հասկանալ, օրակարգում կա նրանց։ Օրակարգից տեղյակ չեմ։ Սրբազան, այս օրերին ձեզ այցելել են օրինակ աշխատակիցներ, որևէ Իսկ բացառում եք, որ այսօր բարձրաստիճան հոգևորականների էլի կձերբակալեն։ Ոչ մի բան էլ չես կարող բացառել։ Սրբազան, Խնդրեմ։ Մանավանդ որ ձեզ թիրախավորել էր Աննա Հակոբյանը իր գրառումներից մեկում։ Իր պատասխանը ստացել էր հաղորդներում մեկում։ Էլի դիտեն ձեր հարցազրույցը օրինակ այսօր հենց այս պահին եւ որոշեն։ Թող որոշեն։ Ձեր բացակայությունը էլ ավելի խոցելի չի դարձնի եկեղեցին։ Չէ։ Ինչու՞ պիտի խոցելի դառնա։ Դուք սպասում եք, որ 10 եպիսկոպոսներ կմիանան, նման հայտարարություն կանեն։ Անկեղծ ասած ոչ։ Հատկապես ումից չէիք սպասում։ Ինչով եք պայմանավորում, օրինակ ինչ եք կարծում։ Մայր աթոռում սնված անձը չէր կարող նման բան անել։ Բա ինչպես Իրենց հետ այս օրերին զրուցել եք, իրենց դիրքորոշումը ճշտել եք, կապի դուրս գալիս են, Ոչ մեկի հետ չենք խոսել, ասեցի, որևէ մեկի հետ չենք, կապ չենք հաստատել ու չեմ էլ ուզում հաստատել։ Իսկ իրենք փորձել են վեհափառի հետ, տեղյակ եք կապ հաստատել։ Իսկ դարձի բերելու համար գոնե չեք ուզում կապ հաստատել իրենց հետ, խոսել։ Բազմաթիվ անգամներ հրավերներ եղավ իրենց։ Չէ, չէ, կամերժեցի։ Հա։ Դե հրավերը եղավ եւ ընդհակառակ ավելի սաստկացավ իրենց կողմից հարձակումը։ Կարգալույծ եղած քահանաների մասնակցություն ինչ եք կարծում կլինի։ Օրինակ, ոնց էր Ասատրյան։ Ասատրյանը։ Որտեղ լինի։ Այստեղ եպիսկոպոսների հրավիրած հավաքին։ Կեղծ դպիրներ, կարգալույծ քահանաներ։ Ինչ իրավունք ունի մասնակցելու։ Բաքում երևի։ Դե արդեն օրինակ Բաքում ցանկացած մեկն էլ կարող են գալ, բայց ժողովին ինչ իրավունք ունեն իրենք մասնակցելու։ Նիկոլ Փաշինյանն այսօր ասում է կրկին, որ Հայաստանը վեհափառ չունի, կաթողիկոս Հայաստանն էլ վարչապետ չունի։ Բազմաթիվ անգամ Սրբազան, տեսեք, Գևորգ եպիսկոպոսի մասին են շատ ասում, որ ինքը այսպես հոր պես է ընդունել վեհափառին, վեհափառը նրա զավակի նման իրեն տենց ծնել է, աճեցրել է, մեծացրել է, բազմաթիվ խնդիրներից ու փորձանքներից է փրկել եւ հիմա այսպես դավանափոխ եղավ կամ տիրատավ եղավ։ Իր մասով ինչ կասեք, դուք հետո ինչպիսի հարաբերություններ Նայեք, ասեմ, բոլոր 10-ի համար էլ սա էլ եմ կրկնում, մեզ յուրաքանչյուր հոգեվորականի համար դա անձնական ողբերգություն է, անձնական, որովհետև բոլորի հետ մենք մեծ մասը եղել են մեզ ավագ եղբայրներ, մի մաս եղել են ընկերներ, եւ այսօր այս ջրբաժանն է առաջացել։ Ուղղակի ցավ է մեզ համար։ Իսկ ինչ է կարծում, հնարավոր է վեհափառին եւս փորձեն ձերբակալել, կալանավորել, այսինքն քրեական ճանապարհով փորձեն ազատվել նրանից։ Ոչ մի հիմք չունեմ, բայց քանի որ Հայաստանում անօրինական երկիր է դառել, մայր օրենքը, սահմանադրությունը վաղուց լռել է, ամեն ինչ հնարավոր է։ Կամ արտա ամեն ինչ կարող է լինել։